Armdeli, Ethereum հարցազրույցն է, բարև ձեզ, իմ հյուրն է գործարար Վահե Բալբաբյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, նորեն համեցեք, փորձենք ներքին քաղաքականությանը անդրադառնալ Հայաստան։ Ինչ ունենք, պարոն Բալբաբյան, եւ դուք համակարգային փոփոխությունների անհրաժեշտություն եք տեսնում, ասելով, որ հիմնականում տեղային լուծումներ են տրվում խնդիրներին։ Ծրագիր, որը կոչվում է 100 օրում վերափոխել պետությունը, բավականին հավակնոտ է հնչում, երբ կդառնա իրատեսական, երբ լինի քայլերի հաջորդականություն եւ հստակ ծրագիր, թե որտեղ ինչ է պետք անել, ինչը փոխել։ Ծրագիրը փորձենք այսպես տեսանելի դարձնել նաեւ մեր լսարանին, սկսելով երկրի մայր օրենքից, սահմանադրությունից։ Հիմա գիտենք բոլորս, որ սահմանադրական բարեփոխումների փուլում ենք խումբ է ձևավորվել հանձնաժողով եւ տարեվերջին կլինի հայեցակարգի նախագիծը, ինչ սպասելիքներ ունեք եւ ըստ ձեզ ինչն է որ պետք է փոխել։ Առհասարակ սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտություն տեսնում եք։ Քանի որ ժամանակը սուղ է, միանգամից անցնեմ, ասես մակերեսային անցնենք այս 100 օրվա ծրագրի վրայով, մյուս անգամ եթե առիթ կլինի, կարող ենք կետարկել ավելի մանրամասն քննարկել։ Հիմա սահմանադրությունը ինչ ուզում են թող անեն, մի հատ շատ կարևոր բան կա, որը որ պետքա, ասիկա էլի մենք խոսացինք մեր պոտենցիալի մասին, մենք ուզում ենք այստեղ մնացած 2 միլիոն ժողովրդի պոտենցիալով երկիր կառուցենք, Սփյուռքին նոր տենդենս է գնում, երբ որ ասում են Սփյուռքը դե չպետք է մասնակցի ներքաղաքական կյանքին, եկեք նայենք Իսրայելի օրինակը, որտեղ իրենք կայացան, իրենք գերտերություն են այսօր 22000 քառակուսի կիլոմետրի վրա, քանի որ իրենց Սփյուռքի իրենց երկրի համար աշխատում։ Հիմա ինչ պետք է անենք։ Առաջին, համար 1, երկխաղաղացիներին պետք է թույլ տալ մասնակցել երկրի կառավարմանը, բացի հատուկ ծառայություններից, պաշտպանությունից ու ներքին գործերից, մնացած ոլորտներում պետք է երկխաղաղացիները իրանք ունենան զբաղեցնել ամենաբարձրագույն պաշտոնները։ Մի հատ հասարակ օրինակ ընդհանրապես կբերեմ ու կարող ենք մյուս կետին արդեն։ Արադարձի մասին լսած կլինեք, Lord Արադարձին, այսինքն Lord-ի կոչում ունի Բրիտանիայում։ Ինքը առողջապահական ոլորտի լավ կազմակերպիչ է, այսինքն ինքը բրիտանական առողջապահական ոլորտը վերակառուցել է ու դրա համար ինքը լորդի կոչում ունի Թաքու կողմից ստացել է։ Հիմա այդ մարդը եկել էր, ուզում էր ինչ-որ մի բան աներ ու իրեն ասացին, որ պետք է աշխատի ինչ-որ Ճ դասի նախարարի խորհրդական։ Հիմա այդ կալիբրի մարդը ինքը չի կարա գա, ասենք Արսեն Թորոսյանի խորհրդական աշխատի, դա աբսուրդ է։ Ու դուք պատկերացնում եք ինչքան խոչընդոտ են ստեղծել այդ ընթացքում առողջապահական ոլորտը վերակառուցելու համար։ Այդ մարդը կարար գա նախարար աշխատեր Lord Darzin ու ծրագիր ուներ իմիջալոց Էմիրատների հետ, որ պետք է բերեին, այսինքն ոլորտ կառուցեին, ոլորտ պետք է կառուցվեր։ Ու այդ ծրագիրը իջիկ դարա, որովհետև մենք ունենք այդ օրենքը, որ անպայման ինքս չնայած ես երկխաղաղացի չեմ, այսինքն իմ համար չեմ ես բան անում, էլի, բայց պոտենցիալը չի օգտագործվում։ Այսինքն մեր ազգային պոտենցիալը չի օգտագործվում։ Ու այտենց ոլորտ կարող են գնալ, կարող են բերել մերձբալթյան երկրների օրինակը, երբ որ իրենց երկխաղաղացիները եկան կամ այլ երկրի քաղաքացիները, որոնք ասենք էստոնացիա օրինակ եկավ, ամերիկայի քաղաքացիա ստացավ քաղաքացիություն ու դարան նախարար օրինակի համար։ Այսինքն երկխաղաքացիություն ունեցողներին պաշտոնի արգելքի վերացում, հա, հնարավորություն տա 4 տարվա բաները, այդ որ պատգամավոր չդառնան, նախարար չդառնան, դեսիմին ինչու, որովհետև այսպես մենք կարող ենք դա արեստական մետրոպոլիայի կողմից ստեղծված արգելք, հա, որ ստեղծվելա, որ մենք թույլ լինենք միշտ, այսինքն այդ մեզ շատ ուժեղացնի, իսկ մետրոպոլիան պետք չի, որ մեր իրենց գաղութը ուժեղանա։ Հիմա արագ-արագ անցնենք, հա, երևի ընտրական նոր օրենսգիր կայո, ինչ փոփոխությունների անհրաժեշտություն եք տեսնում։ Հիմա տեսեք, այնքան լայն ասպեկտը քննարկման, որ խոսանք հակ խոսանք, ես կոնկրետ միայն շեշտեմ այն բանը, որ շատ ոնց ասեմ, կեղծիկները խթանող գետեր կան օրենքում, որ պետքա փոխվեն։ Հիմա չեմ ուզում դրա մասին անդրադառնամ, ընդհանրապես ես մակերեսային ասեմ, ինչ պետք է արվի, որ ուրեմն վարչապետի ու նախագահի իմպիչմենթի պրոցեդուրան պետք է շատ դյուրացվի, այսինքն նույնը պատգամավորներին, այսինքն հետ կանչման պրոցես պետք է լինի պատգամավորների ու անձեռնը մխելության վերացում պետք է լինի։ Իրանք ճիշտ է, ընտրյալներն են, որ օրենսդիր դառնան, բայց իրանք
մեր հասարակաղաքացիներից ոչ մի բանով չեն տարբերում, ասինքն հասարակաղաքացին է իրան դելեգացրել, որ գնա ազգային ժողով ու օրենք ընդունի, ինչ ինքը պետք է անձեռնամխելի լինի, դա պետք է վերացվի ու հետ կանչման մեխանիզմը պետք է հեշտացվի, հետ կանչման մեխանիզմ պետք է լինի, տվեցին մանդատը ժողովրդը քեզ, արդարացրեց, որ չուզենան հետ վերցնել, եթե ժողովրդը ուզում է հետ վերցնի քո մանդատը, դու լավ չես աշխատում. Դա երկրի կառավարման համակարգի միան կննպաստի, հա, այդ յուրացում տվյալ պարագայում։ Այսինքն ցանկացած ոք ով գնում է օրենսդիր մարմին կամ գործադիր մարմին, ինքը զգաստ պետք է լինի ու ճիշտ պետք է աշխատի, որ ժողովուրդը դժգոհ չմնա իրանցից։ Դուք նաև 4-րդ իշխանության մեջ զանգվածային լրատվան միջոցների մասին օրենքում փոփոխությունների են արել։ Հա, ես մի կետ եմ կա, որ անպայման պետք է շեշտեմ ընտրական օրենսգրքի, այսինքն այդ բաները հանրակրների մաս, հանրակրների մասով պետք է դյուրացում լինի Շվեյցարիայի օրինակով։ Այսինքն ցանկացած հարց, որը հողատվության հարց կլինի, հող վերցնելու հարց կլինի, չգիտեմ, տնտեսական հարցեր կլինեն, ինչ որ պրոցեդուրա պետք է լինի, երբ որ ժողովուրդը կարողանա օրինակ X զանգվածով հավաքվի ու հանրակրվե պահանջի, դա պետք է դյուրացվի։ Հանրակրվե պահանջելու մեխանիզմ պետք է մշակվի, որ որոշ քանակով, չեմ ուզում կոնկրետ հիմա, որտեղ խորանանք էլի, հա, X քանակով մարդիկ կարող են հանակվե պահանջել ամեն հարցի շուրջ, դա շատ կարևոր է, որ ընդդական օրենսգրքում լինի։ Հիմա ԶԼՄ-ները, ԶԼՄ-ները կոնկրետ այսօր ինչա կատարում էր դաշտում, սպասարկում են տարբեր թևերի շահերը, այսինքն իսկ ԶԼՄ-ները լավ են աշխատում, երբ որ իրենք ազատ են, մամուլը ազատ, այսինքն կոմերցիոն բնույթի հիմնարկներ են, ոչ թե ֆինանսավորում են կոնկրետ կենտրոններից, հիմնական օլիգարխներից, հինուն նոր իշխանություններից, ու իրանք ամեն մեկը իր շահերն ավանդ որ առաջ տարում։ Այսքան ինչպես պետք է կանոնակարգել։ Պետք է արգելել, ուղղակի պետք է արգելել, որ օլիգարխները, հինուն նոր իշխանավորները օրենքով ԶԼՄ ունենան կամ իրենց ընտանիքի անդամները, հարազատները, այդքանով արգելել, նույնիսկ միջնորդավորած դա կբացահայտվի, չէ՞, ցանկացած դեպքում, ցանկացած ասենք քնչական մարմին կարա բացահայտի միջնորդավորած։ Բայց ամարդու իրավունքի սահմանափակում չէ՞, որ արգելենք դու նախկին իշխանական ես եղել, քեզ արգելված լրատվամիջոց ունենալը։ Եկեք սենց ասենք, հիմա երբ որ իշխանականը գալիս է իշխանության, դա կոնտրակտ է ժողովրդի ու իշխանության միջև, եթե նա ընդունում է պայմանները, գալիս է իշխանության, չի ընդունում պայմանները, չի գալի իշխանության, եթե ուզում է ազատ ԶԼՄ ունենա մարդը, ուրեմն պետք է իշխանության չգա։ Ինչպես որ օրինակ շատ արգելքներ կան օրինակ իշխանականների, օրինակ ոնց ասեմ, ուժային կառույցների ղեկավարները օրինակ 5 տարի չեն կարող լքել երկիրը, կարող եք ասել բա ազատության սահմանափակում, չէ, հա, ազատության սահմանափակում, բա մարդը եթե ձգտում է դրան, իշխանությանը ձգտում, որոշակի պարտավորություններ է վերցնում իր վրա, դու դա այդ արգելքն է վերցնի, որպեսզի այստեղ շահերի, գիտեք, ամբողջ դաշտը այսօր լրատվական, համարը ամբողջ է գեք ասենք, չասենք ամբողջը, ինչ-որ մեկի շահերն են սպասում։ Իշխանականների կամ ընդդիմադիրների է բաժանված, հա, մենք դե կարա ընդդիմադիր մամուլ լինի կամ իշխանամետ մամուլ լինի, բայց պետք է ազատ մամուլ լինի, այսինքն կոմերցիոն բնույթ պետք է կրի, մարդը կարա ասենք մամուլի օրինակ ղեկավարը ունենա ինչ-որ քաղաքական հասկը, իմիջիալոց ինչքան է լինում արևմուտքում, որ ասենք աշխատակիցները համաձայն չեն լինում ղեկավարության հետ ու իրենց քաղաքական գիծն են տանում կամ ազատվում են պաշտոնից կամ իրենց առանձին հաղորդում են տալի, որ այսինքն դաշտը այդպես պետք է աշխատի, պետք է սպասար ԶԼՄ-ները պետք է սպասարկուններ չլինեն, իրենք ամենաազատ մարդիկ, 4-րդ իշխանությունը, այսինքն ինչպես է աշխատում իշխանությունը, 3 թև կա, 1-ը 4-րդ ԶԼՄ-ներն են, ամեն մեկը պետք է անկախ լինի, որպեսզի այդ հակակշիռների մեխանիզմը աշխատի։ Հիմա ի՞նչ է, դատական համակարգը անկախ չի, ԶԼՄ-ները անկախ չեն, իշխանությունը կենտրոնացած է էլի ազգային ժողովի միջոցով, գործադիր իշխանություն է ստեղծվել, որը կենտրոնացած է էլի մի անձով պայմանավորված կամ մի խմբով պայմանավորված քաղաքականություն է վարում, այսինքն հակակշիռները չեն աշխատում, դատական համակարգն իր հերթին պետք է անկախանա, ԶԼՄ-ներն էլ իրենց հերթին պետք է անկախանան, որպես այդ հակակշիռները աշխատեն հակակշիռների մեխանիզմը։ Դատական համակարգի վեթինգի անհրաժեշտություն եք տեսնում։ Այո, վեթինգի մասին շատ է խոսվել, հիմա ես չեմ ուզենամ առանամ շատ վեթինգից, որովհետև շատ է խոսվել դրա մասին, ու ակնկալ է, բայց այդպես էլ ականատես չդարձնի այդ վեթինգ քոչվածին, հա, բայց շատ է խոսվում, այսինքն ժողովրդը պատկերացնում է, քաղաքական ուժեր կան, որ պատկերացնում են դա ոնց պետք է լինի, բայց քանի որ մենք դեռ
ocupați ենք ու մեր իշխանությունները չեն մեր քաղաքականությունը որոշողը, դրա համար դատական համակարգի վետինգ տեղի չունեցավ։ Այսինքն նույն քաղաքականությունն է վարում, ինչ որ արվել է նախկինում, այս կոնկրետ այս ոլորտում։ Հա, հիմա արդեն տեսնում ենք վարս։ Այո, հիմա հակակոռուպցիոն դատարանների ձևավորում պետք է ստեղծվի, կոռուպցիայի գործերով գրավի դիմաց ազատ արձակումը պետք է բացառվի։ Մենք շատ լավ օրինակներ ունենք այսքան կոռուպցիայի գործով այդպես հիմնական անձինք փախան ուղակի երկրից կամ շանս տրվեց իրենց կապիտալը դուրս հանել երկրից ու ասեցին, վայ, տեսեք, մենք չհասցրեցինք, բայց դե բոլորս էլ հասկանում ենք, որ դա այդպես չի։ Մյուս ամենակարևոր բանը, նոր մեխանիզմ, այսինքն նոր մեխանիզմ պետք է ներմուծ, ինքը նոր չի, ինքը փորձված մեխանիզմ է, ԱՄՆ-ում աշխատում է այդ մեխանիզմը շատ լավ, դա գործարքի գնալու մեխանիզմն է, երբ որ դատախազությունը գործարքը առաջարկում, մեղադրող մարմին է, եկեք ասենք, գործարքը առաջարկում կասկածյալին կամ մեղադրալին, փոքր ձկներին, երբ որ բռնում են կոնկրետ գործերի վրա, ավելի մեծ ձկներին ցուցմունք տալու ու ներգրավելու համար, հա, իրենք գործարք են գնում, կամ պատիժն են մեղմում, կամ ընդհանրապես արդարացնում են, փոքր գործերը անտեսելով ավելի մեծ գործերին են գնում, այն հիմնական խաղացողներին կանչում են պատասխանատվության, կապիտալներն են հետ բերում, հիմա ասում են, բա խեղճը ոնց հանի, որ այդ փողերը հետ բերի, շատ լավ մեխանիզմ գոյություն ունի, պետք չի ընկնել, պետք չի չարչարվել, հատուկ ծառայություններ պետք չի ներգրավել, ուղղակի քնչական մարմիններն ու դատախազությունը ճիշտ պետք է աշխատի, գործակների մեխանիզմը պետք է գործի ու շատ հանգիստ կբացահայտվի ամեն ինչ, որտեղ մարդիկ իրենք մանավանդ այդ ռեժիմները իրենք իրենց կաշվի համար ում ասես կվաճառեն, այսինքն դե գաղափարական խնդիր չկա, ինչ որ բան չկա, այսինքն փող են գողացել, հիմա մեկը ազատը չազատազրկվելու համար բնականա ցուսմունքներ կտա, այսինքն ոչինչ չի փոխվել իշխանափոխությունից հետո, անշուշտ ուժայինների, եթե ավելի չի վատացել, ոչ մի բան չի լավացել, ուժայինների եւ հատուկ ծառայությունների մասին օրենք, հա, սա հետաքրքիր է, այստեղ բավականին շատ են կետերը, անդրադառնանք արագ առաջնային, հա, առաջնային, ուրեմն ԱԱԾ, եկեք ԱԱԾ-ից սկսենք, ԱԱԾ-ն ինքը մեր համար չի աշխատում, այսինքն Հայաստանի Հանրապետության համար չի աշխատում, բազմաթիվ անգամ ապացուցվել է դա, ու դա ես չեմ ուզում հիմա մեղադրեմ կամ բան, բայց նորմալ երևույթ է, քանի որ մեր հատուկ ծառայության աշխատակիցները գնում են, կրթվում են երրորդ երկրում, Ռուսաստանում են կրթություն ստանում ու գալիս են այստեղ, դա բնական է, որ այնտեղի հատուկ ծառայությունները, որ գնում են այնտեղ կրթվելու, արդեն բնական է, որ չեն թողի, որ իրենք առանց հավաքագրման հետ վերադառնան։ Այսինքն ի՞նչն է սխալանում։ Հատուկ Բաբաբյան, եկեք հասկանանք, հիմա դուք ասում եք նորմալ է, որ մեր ԱԱԾ-ի աշխատակիցները երկրի շահերը չեն սպասարկում, երկրին չեն ծառայում, դա նորմալ չի, դա աննորմալ է, դա շատ վատ է, դա դավաճանություն է, բայց հարցը, ես չասեցի նորմալ է, այդ լավ է, ես ասեցի ուղղակի ոնց ասեմ, տրամաբանական է, որ այդպես պետք է լիներ, որովհետև չի կարա մարդը կրթվի երրորդ երկրում հատուկ ծառայություն ունեմ երրորդ երկրի ու գա սպասարկի իր երկրի շահերը, քանի որ տեղում կհավաքագրվի, էլի, այսինքն այդ մեխանիզմները աշխատում են իրենց, մեր հատուկ ծառայությունները պետք է կրթվեն մեր երկրում, ինչպես է դա աշխատելու, նախ մի մարմին պետք է չգործի, ինքը ինչի է, ԱԱԾ-ն եկել է ԿԳԲ-ից, այսինքն ինքը իրավահաջորդն է ԿԳԲ-ի, ԿԳԲ-ն ինքը հիմնականում ներքին հետախուզություն է եղել ժամանակին, արտաքին հետախուզություն, ասենք էլի ճուղ է եղել ԿԳԲ-ի, որ իրականացրել է, բայց հիմնականում ոնց որ ներքին այդ ռեպրեսիաներ օգտագործելու ճշումների բանի համար, այդ ոնց դրա իրավահաջորդն է, էլի ԱԱԾ-ն։ Հիմա ինչ պետք է արվի, նորմալ երկրներում կիսում են դրանք, այսինքն ներքին հետախուզությունն ու արտաքին հետախուզությունը տարբեր կառույցներ են, որոնք մրցում են նույնիսկ իրար հետ, այսինքն մեկը մյուսին է հետևում, մեկը էլի հակակշիռների մեխանիզմն է աշխատում, ու կրթական միջավայրը պետք է ստեղծել հատուկ ծառայությունների համար, ես այսպես եմ պատկերացնում, քանի որ մենք շատ մասնագետներ չունենք այստեղ, կարող ենք հրավիրել թոշակառուներին այլ երկրներից,
նույն KGB-ի մասնագետներին կարող ենք թոշակառուներին ուղղակի վարձենք, բերենք, որպեսզի կրթեն ու վերը մեր վերահսկողության տակ լինի այդ ամենը։ Կարող ենք KGB-ից էլ բերենք, GRU-ից էլ բերենք, Mossad-ից էլ բերենք, MI6-ից էլ բերենք, MI5-ից էլ բերենք։ Եկեք մեր ձեռքն է, թոշակառու մարդիկ են լավ գումար էս առաջարկում, գալիս են սկսում են մերոնց կրթել։ Ու այդ էլի տենց ես օթից բան չեմ ասում, դա էլի փորձը կա դրա, ուղղակի շատ չխորանանք դրա մասին, էլի երկար կտևա։ Նույն վեթինգը պետք է իրականացվի հատուկ ծառայությունում, այսինքն դոսիեներ կան բոլորի վրա, պետք է այդ ամենը բացվի, հասկացվի, ով ինչ գործողություն է կատարել, ինչ գործողություն։ Եթե չպատժվեն, գոնե պետք է մեկուսացվեն, որ մեր հատուկ ծառայությունը մեր համար աշխատեն, մեր երկրի համար աշխատի։ Բոլոր ուժայիններին պետք է արգելվի գործարարությամբ զբաղվել, բիզնեսով։ Երբ որ կա գումարային դրամային շահեր, արդեն մարդիկ, ոնց ասեմ, գումարի հետևից վազող ուժայինին հեշտ է հավաքագրելը, այսինքն ինքը տարբեր հանցագործություն է ընտեղի ունենում, գումարի դիմաց, ասենք, վաճառվել կա եւ հազար հարց կա, այսինքն բոլոր ուժերին պետքա, նրանց հարազատներին պետքա արգելվի գործարարությամբ զբաղվել, աշխատավարձները պետքա բարձրանա, շտատը կրճատվի, որ օպտիմալ, ոնց ասեմ, էֆեկտիվ աշխատող ուժ լինի, այսինքն չպայես հազարներով, օրինակ ինչքան է մեր ներքին զորքերը այսօր, չգիտեմ, բանակը մի հատ կորպուս է, ինչ ներքին զորք ինչ է նշանակում, այսինքն զորքը պահում են իրենց ժողովրդի դեմ աշխատացնելու համար մենակ, այդ զորքը բացի ժողովրդին դեմ աշխատելուց ոչ մի բան չի արել, այդ զորքին չեն պահում, այդ զորքը պետք է բանակում ծառա, այսինքն բանակ պետք է լինի, ներքին զորք հասկացություն տենց բան պետք է գոյություն չունենա, կարա գոյություն ունենա մի բանակային կորպուս, երբ որ ներքին կատակլիզմեր են լինում, ասենք այդ կատակլիզմերի ընթացքում իրենց ներգրավեն, որ հակառակ դեպքում իշխանությունները այդ ներքին զորքերը օգտագործում են իրենց իշխանությունը։ Միշտ մահակ է եղել, հա, հենց ազատության դեմ մահակ է եղել ներքին զորքերը։ Հիմա ներքին զորքերը 30,000 շտատ օրինակ ունեն, կրճատենք, ագին ֆինանսներ կլինեն, որ լավ հատուկ ծառայություններ ունենանք։ Ոստիկանությունը, այսինքն ինքը ոստիկանությունը ես թվեր հիմա կոնկրետ sense չեմ հիշի, էլի որ մակերեսային լինի, համեմատեցի Նյու Յորքի ոստիկանության չէ, ոստիկանություն կա Հայաստանում։ Նյու Յորքը 18 միլիոն բնակչությունով քաղաք, հա, 18 միլիոն։ Մենք մոտ 2 միլիոն ենք այստեղ, ռեալ էլի, եթե նենք լավ թողել ենք 2.5, հա։ Նույն քանակի ոստիկանություն, դա ոստիկանապետություն է միշտ եղել։ Այսքան ոստիկան մեզ պետ չի, ընդհանրապես պետք չի։ Հետո ավտոմատացում է այսօր ամբողջ աշխարհում գնում, եւ ոստիկանական շտատը կրճատելու համար ինչ ընդհանուր առմամբ sense պետք է նայենք, մենք քիչ ենք քանակով երկրի մեջ, մենք ցանկացած բան պետք է փորձենք ավտոմատացնենք, ինչը որ հնարավոր է ավտոմատացնել, որպեսզի էֆեկտիվ աշխատի։ Դե հիմա գործազուրկների թիվը կավելանա եւ չէ, ինչի կարող ենք կրթական ծրագրեր մշակել, այդ գործազուրկներին նոր գործ տան, այդ դրանք կանդրադառնանք, դեռ կա իմ ծրագրի մեջ այդ կետն էլ կա, պետական ապարատի կրթական հասնենք, այո, այդ կետին։ Դուք բիզնեսմեն եք եւ այսօր բիզնես ոլորտում փոփոխությունների անհրաժեշտություն եք տեսնում։ Անշուշտ դյուրացնելու։ Հա, ես որպես բիզնեսմեն աշխատել եմ մոտ 21 երկրում, մոտ չէ 21 երկրում աշխատել եմ, միջալյուծ աշխատել եմ արևելյան երկրներում, Սաուդյան Արաբիայի ու Իրանի նման, հա, ու նաև արևելյան երկրներում, դա եմ ուզում ասել, ու ես ասեմ իմ համար, իմ փորձը ցույց է տալի, որ ամենադժվար երկիրը իմ երկիրն է եղել աշխատելու համար։ Ինչու, այ հանգուցայինը որն է, որ պետք է փոխել։ Որովհետև բոլոր պետական չինովնիկները ներգրաված են եղել բիզնեսի մեջ ու բիզնես հետաքրքրություն ունեն, ասես բոլորը անխտիր, բոլորը անխտիր, պետական ապարատի բոլոր աշխատողները, ՊԵԿ-ի բոլոր աշխատակիցները, բոլորը բիզնես հետաքրքրություն ունեն։ Անձամբ ենթարկվել եմ հետապնդումների, խնդիրներ եմ ունեցել, փառք Աստծո լուծվելա, բայց էլի ինքը շատ դժվար է, այստեղ շատ դժվար է բիզնես անելը, դրա համար էլ մենք տնտեսություն չունենք, միչև այսօր դժվար է այստեղ բիզնես անելը, ՊԵԿ-ի ռեպրեսիվ մեխանիզմները մենակ ու մաքսայինի հերիք են, մեխանիզմները ինքնին արդեն կոռուպցիոն ռիսկեր են պարունակում։ Իսկ կարող ենք ասել կոնկրետ ինչ փոփոխությունների մասին է խոսքը։ Դե հիմա որ շատ կոնկրետ ասենք, ժամանակը շատ երկար կտևի, կարանք առանձին մի հաղորդում կազմակերպենք դրա համար, ես որպես բիզնեսմեն կամ։ Չէ, ձեր կետերին եթե անդրադառնանք, հա, հիմնական։ Հիմա բիզնես գրանցելու դյուրացում պետք է լինի, կապիտալի ազատ տեղաշարժ պետք է լինի, այսինքն պետք է
Գիտեք ոնց, օրինակ Դուբայը, Հոնգ Կոնգը, Սինգապուրը տենց հրաշների մասին են խոսում, չէ՞, մարդիկ։ Ամենամեխը եղել է, որ իրանք թողել են, որ կապիտալը ազատ տեղաշարժվի երկրում։ Չեն դրել ռեպրեսիվ մեխանիզմների տակ, որ վերահսկեն, թե դու որտեղից այդ 50,000 դոլարը ունեցար եւ այն եւ այն։ Եթե թողել են կապիտալը ազատ տեղաշարժվի, կապիտալ ունեցողները հետաքրքրություն են ունեցել գան այդ երկրներ ու իրենց ներդրումները այդ երկրներում անել։ Դուբայի օրինակը բերեմ կրկին, անգլիական օրենք պետք է գործի կոնկրետ բիզնեսի համար, DIFC-ին գոյություն ունի, դե կոչվում է Dubai International Financial City, որտեղ, գիտեք, ինքը միապետություն այն Էմիրությունները, որտեղ շարիայի օրենքներն են գործում, բայց իրանք մի հատ առանձին ոնց որ քաղաք են սարքել, որտեղ անգլիական օրենքն է գործում ֆինանսների համար, որտեղ դա արդեն հղկված, մշակված բան է, որը ֆինանս ունեցող մարդկանց հետաքրքրությունը առաջացնում գալ այդ։ Բոլոր ֆինանսնենք։ Հա, բոլոր ֆինանսակ, հա, կարող ենք տեղանեսը, կարող ենք ամբողջ երկրում անել։ Օրինակ Սինգապուրը ամբողջ երկրում է արել այդ բանը, Հոնկոնգում ամբողջ երկրում է աշխատել այդ համակարգը։ Հիմա անգլիական օրենքը պետք է աշխատի, որը հղկված է արդեն բիզնես շահեր ունեցող ֆինանս, հղկված է այնքան, որ ֆինանս կարող է ներգրավի կոնկրետ այդ տարածաշրջանը, որտեղ որ պետք է։ Հողային հարաբերությունների ցիվիլ եղանակներին պետք է անցնել, պետք է բացառել թշնամական պետությունների հետ առևտուր անելը կամ ցանկացած, չէ, առևտուր բան մի կողմ, այստեղ կապիտալ ձեռք բերելը, հող կլինի, շենք կլինի, օրինակ էլի գնանք Էմիրատների վրա, օրինակը բերեմ, այնտեղ տարածքներ են հատուկ հատկացնում, որ արտասահմանցիներ կարող են անշարժ գույք ձեռք բերել, որտեղ որ իրենք, հա, որտեղ որ իրենց համար ստրատեգիական է, իրենք ընդհանրապես ոչ մի արտասահմանցու չեն թողում։ Հիմա դա մի քիչ խիստ օրենք է, բան չունեմ ասելու, կարա տենց չլինի, բայց գոնե թշնամական երկրները, որ հստակ ծրագիր ունեն, որ պետք է կլանեն մեր երկիրը, այդ երկրների քաղաքացիներին ուղիղ թե միջնորդավորած պետք է արգելվի այս երկրում կապիտալի ձեռք բերել, հա, կլինի դա անշարժ գույքի տեսքով, կլինի հողի տեսքով։ Հիմա թշնամական պետությունը էլի կարող են գանք արտաքին քաղաքականությունը հետ դառնալ, մի քիչ խոսանք դրա մասին, թե ինչու են Ադրբեջանն ու Թուրքիան մեր թշնամական պետությունը։ Ուղղակի sense մի բան ասեմ, մի պետության քաղաքականության մեջ, ազգային գաղափարախոսության մեջ, երբ որ գոյություն չունի Հայաստան երկիր, դա արդեն թշնամական պետություն է մեր համար, դա կլինի Ռուսաստան, դա կլինի Թուրքիա, դա կլինի Ադրբեջան, ով որ ուզում է մեր երկիրը կլանի, չի պատկերացնում Հայաստանը ինքնիշխան ազատ անկախ երկիր, պատկերացնում է գուբերնիա թե վիլայետ, դա թշնամական երկիր է, պետքա բացառվի թշնամական երկրից հողի ձեր, հողի ու կապիտալի ձեռքբերումը, այո, պետք է բիզնեսի համար, օրինակ, սա Ռուսաստանից եկած, բան սովետից դեր կարելի է ասել, ոլորտները այնքան են լիցենզավորում, կարգավորումներ, այնքան հիմար կարգավորումներ կա բիզնեսի մեջ, այսինքն ինքն չի համար այդ ամեն ինչը ստեղծվել, ստեղծվել է, որ բարթանա մարդու բիզնեսմենի կյանքը ու ինքը փորձի ինչ-որ եղանակով կանչեն, ասեն դե արի դիր գրպանաս, այս հարցը ասես լուծեն դինա։ Այսինքն ամենի կորուպցիոն մեխանիզմները աշխատացնելու համար։ Այո, ոչ օրենք է, ԵԱՏՄ կոչված կարգավորումները կլինի մաքսային, թե ինչ է, այդ ամեն ինչը, ես ինքս այդ օրենքներին լավ դիտապետում եմ, բայց էլի մեծ հաղորդում կդառնամ, որ խոսանք, կորուպցիոն ռիսկերով լի օրենքներ են, շատ լավ օրինակներ ունեմ այլի։ Բայց պարոն, հիմա չեմ կարող ուղղակի չասել, պարոն Բալբալբյան, ասում են միակ բանը, որ այս իշխանություններին հաջողվեց անել, դա կորուպցիայի վերացումն էր, հիմա Հայաստանում կորուպցիա չկա կամ գրեթե չկա։ Իրենք սիրում են, իրենցից մեկը ասել է, ֆրոնտ էնդում չի երևում այդ կորուպցիան, բայց իրականում եթե օրենքը կորուպցիոն ռիսկերով լի է, չի կարա կոռուպցիա չլինի, այսինքն օրենքները չի փոխվեն, դու չես կարա համակարգ չփոխելով երկիրը փոխես, այսինքն չես կարա հայտարարես, դա գիտեք ոնց ինչա դու զգալի, դու ոնց որ խուլիգանների հետ ընկերություն անես փողոցում, նարդի խաղաս, ման խաղաս, այդ ինչա խաղամոլությամբ զբաղվես, այտենց կրիմինալ հարաբերություններ ունենաս,
ու ասես ես գիտությունների դոկտոր եմ, չի լինում տենց, էլի հայտարարելով չի։ Դե մարդ ուզում է գիտությունների դոկտոր դառնա, պետք է գնա համալսարան սովորի, սկզբից բակալավր դառնա, հետո մագիստրոս դառնա։ Այսինքն դուք հիմա համակարգի ներսի խաղացող եք որպես բիզնեսմեն եւ կարող եք ասել, որ կոռուպցիան չի վերածվել։ Այո, բարդացել, չէ, հիմա այսօր կյանքը ավելի է բարդացել, որտեղ ինքը կոռուպցիոն ռիսկերով լի է, բան չի, այդ ներքևի էշելոնները գումար չեն առնում, բարդացնում է մարդու կյանքը, շատ ավելի բարդացել է։ Որ վերևներին փող հասնի, հա։ Ես չգիտեմ, ես չեմ կարա դա ասեմ, ես ուղղակի մի բան կարող եմ ասել, հիմա ոնց է աշխատում սիստեմը, ես իմ բիզնեսի վրա օրինակ վերեմ, ներմուծում ենք X ապրանք, որը արժի 1 դոլար, պայմանական եմ ասում, Չինաստանում արժի 1 դոլար, բերում ենք, հասնում ենք այստեղ, տրանսպորտ գումարած այստեղի ծախսեր, այդ մաքսավճար, ԱՀՀ եւ այլն եւ այլն, մուծում ենք, դառնում է 3 դոլար այդ ապրանքը, այսինքն 3 անգամ թանկանում է միջև Չինաստանից գալի հաստ, նույն ապրանքը, քանի որ ԵԱՏՄ է, Ռուսաստանում մենք կարող ենք ձեռք բերենք 2.40-ով, ինչպես է դեպս ստացվում, մեզ այստեղ ստիպում են այդ հարկերը մուծել, որը առրելի մեծ այլանդակ հարկեր են այստեղ, Ռուսաստանում քանի որ կոռուպցիան ծաղկում է, այնտեղ դնում են մարդկանց գրպանը, էժանով են անում այդ ամեն ինչը, իրանց վրա նստում է 2 դոլար, իրանք մեր վրա ծախում են 2.40-ով, հիմա մենք տենց արդեն դառնում ենք էլի գաղութ, որովհետև մենք չենք կարող ուղիղ բիզնես հարաբերություններ ունենանք նույն Չինաստանի հետ, մենք միջնորդավորված էլի Ռուսաստանից ենք, հիմա կապիտալը հոսում է Ռուսաստանի այդ կերպով։ Ես հիշեցնեմ, պարոն Բալբաբյանի հետ մենք զրուցում ենք, թե ինչպես է հնարավոր 100 օրում վերափոխել Հայաստանը, սա համակարգային փոփոխությունների անհրաժեշտություն է եւ քայլերի հաջորդականություն, ըստ էության ծրագիր, որ դրված է մեր առաջ, ինչի մասին մենք հիմա խոսում ենք բարձրաձայնում, ինչպես ասում են, ով աչքունի թող տեսնի եւ ով ականջ թող լսի, պետական ապարատի բարեփոխումներ, ինչի մասին է խոսքը։ Սովետից դեռ եկած մեր պետական ապարատը, այս 30 տարուց ավելա նույն սովետական սիստեմով աշխատում, ցաներ ապարատ է ինքը, բայց եկեք տեսեք, որ տեխնոլոգիաները զարգացել են, այսօր շատ բաներ ուղղակի էլեկտրոնային են, այսինքն ավտոմատացված, այսինքն մենք էլեկտրոնային կառավարություն պետք է ունենանք, որտեղ շատ process-ներ պետք է ավտոմատացվի ու դյուրացվի ժողովրդի համար, մի հեռախոսի application-ով, smartphone-ի application-ով մարդը կարող է անձնագրի դիմել, չգիտեմ, հարկերը մուծել, բայց ասում են մեր ժողովուրդը պատրաստ չէ, չունի համապատասխան գիտելիքներ, դա գիտելիքների հետ կապանան կապողվել, գիտեք, մի բան մարդ որ ուզենում է անում, այսինքն եթե չի տեսել չի կարա անի, եթե տենա կարա անի, կրթելու ձևեր կան, մեր ԶԼՄ-ները կարող են իմիջիալով աշխատել լավ այդ ուղությամբ, հա, ինչու է կարևորում սա։ Սա ես իմ անձնական փորձից եմ կարողանում, որ եղել են երկրներ, որտեղ որ ես աշխատել եմ ու մենք միշտ էլեկտրոնային կառավարություն ունենք օգտագործել, որտեղ որ հնարավոր է եղել։ Եվ դա հեշտացում է գործը։ Կյանքը ընդհանրապես հեշտացնում է, ժամանակը խնայում է, բայց ամենակարևորը պետական ապարատի կրճատումը տեղի ունենում, այսինքն այդ ծանր պետական ապարատը, որտեղ 50-60% կներեք արտադրությունից կոֆե խմիչներ են, այսինքն գնում են բյուրոկրատներ, որ ամբողջ կյանքում ոչ մի բան չեն արել, բացի կաշարք վերցնելուց, կամ եթե կաշարքը չեն վերցրել, շարքային աշխատող են, օրվա մեջ երևի մի ժամ դինած 8 աշխատանքային ժամանակում էֆեկտիվ չեն աշխատել, կամ ընդհանրապես ամիսներով չեն աշխատում, հիմա բոլորս լավ գիտենք ինչպես է աշխատում այդ ապարատը, այդ ապարատը 50-60% կարելի է կրճատել, ավտոմատացնել, մարդիկ ուղիղ աշխատեն իշխանության կառավարության հետ էլեկտրոնային կառավարության միջոցով, դա շատ հնարավոր է, կարող եմ մանանալ, բայց էլի քանի որ ժամանակը սուղ է, կարանք մի առանձին հաղորդում էլեկտրոնային կառավարության մասին խոսենք, մեթոդները գոյություն ունեն, շատ թանկ հաճույք չի պետության համար, օրինակ մի վարչապետի ինքնաթիռից պակաս կնստի, ամբողջ համակարգը փոխել է, այո։ Դուք նաև պոակները կրճատելու, հա, կան պոակներ, վարչություններ, տարատեսակ ադմինիստրատիվ միավորներ, որ ասենք իրոք ինչ է պետք, այսինքն որ ես որպես բիզնեսմեն ասեմ, եթե ունենք մի դեպարտամենտ, օրինակ մարքեթինգի բաժինը, եթե ինքը
efectiv չի աշխատում, պետք է վերափոխվի, այսինքն պետք է ձևափոխվի, նույնիսկ պետության մեջ է, այսինքն կոնկրետ մարմիններ կան, իրենք մի ֆունկցիա են կատարում, ինչ որ մի բան պետք է անեն, հիմա պետք է նայենք, հա տարատեսակ հազար ձևի բան կա, ոչ մեկ ոչ մի բան չի անում, մենակ պետությունը փող են քերում, բենզին են վերցնում, պատավատներ ունեն, ինչա կատարում, այսօր իբր սրանք եկան ավելի ժողովրդավար են կամ բան, նայում ես սրանց մեքենաներին ոչ մի բանով նախկինների մեքենան չեն տերում, եթե ավելի լավը չեն, հա. Բայց միայն նույն ժամանակ պետական կառավարման արդյունավետությունը բավականին ցածր է եւ սա գաղտնիք չէ։ Այո, այո։ Ասածս նա է, որ նրանք ցածր բարձր մի կողմ դնենք, բարձրացնելը պետք է անշուշտ, բայց այս մսխումները, որ կատարվում են, ասենք ապարատում, պետական ապարատի ծախսերը պետք է մինիմում 50%-ով կրճատվի, եթե ոչ ավել, ասենք էֆեկտիվ կառավարումն է պետք։ Եկեք էլի բիզնեսից գնանք օրինակ բերենք, եթե մի բան լավ չի աշխատում, ասենք դու աղքատ ես կամ կորցնում ես, դու սկսում ես վերակազմակերպել ռեսուրսները, նենց ես բանանում, կազմակերպում, որ սկսի էֆեկտիվ աշխատել, դու քիչ վճարես դրա համար։ Դե կարծես թե իրենք վերակազմակերպեցին, նախարարությունները կրճատվեցին, կրթության և գիտության նախարարությունը դարձավ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի և էլի այնտեղ։ Դա դա վերակազմակերպում չէ, դա նախարարությունը։ Այս էլ իրենք ասում էին, որ այդ նպատակին։ Դա վերակազմակերպում չէ, դա ուղղակի իրար միացում էր, այսինքն կրճատում էր, այսպես ասենք, նախարարությունների թվի։ Բայց դա ինչ տվեց, այսինքն ինչ շտատը կրճատվեց դրանից, ինչ եղավ, ոչ թե նախարարությունը պետք կրճատել, այլ նախարարությունների չաշխատող հատվածն է պետք կրճատել։ Ես հասկանում եմ, աշխատանքի արդյունավետությունն է պետք բարձրացնել, բայց հայտարարվում էր, որ հենց այդ նպատակով է լարվում։ Դե տեսանք ինչպես է աշխատում դա, հիմա աշխատեց դա, թե չաշխատեց։ Պետական ապարատի ֆինանսների սպասարկման ֆինանսների կրճատումը պետ, պատավատների կրճատումը պետ, մարդիկ մենք ո՞նց են գնում աշխատանքի գալ, թե բոլորն են տես գնան աշխատանքի գալ, ի՞նչն է խնդիր, ինչի է պետք այդ ծախսերը, այդքան մեքենաները, իրանք իմիջալես խոստացան, որ գան անելու են, բայց մենք հակառակը տեսանք, էլի ի՞նչ է դատարան, ինչ է տեղի չունեցել, կրճատման պարագայում նույնիսկ եթե օրինակ 50-60%-ով կրճատվի ապարատը, աշխատավարձերի իրական բարձրացում կարա տեղի ունենա, այդ պարգևա վճարների էս պրոբլեմը որ կա, տեսեք ինչու՞ է խնդիրը, հիմա պարգևա վճար ինչի են անում, ոչ թե աշխատավարձ, այսինքն ինքը ֆիքսված բան չի ու իրանք վճարում են պարգևա վճար յուրայիններին, հասկանում եք ինչա կատարում, այսինքն ով իրենց յուրայինը չի, պարգևա վճար չի ստանա, ով իրենց յուրայինն է, պարգևա վճար, իսկ որ ֆիքսված աշխատավարձ լինի բարձր, իսկ պետական ծառայողին աշխատավարձի դեպքում բոլորս կիմանանք ինչքան են ստանում, այս դեպքում կարծես թե մենք չենք իմանում, չէ, այստեղ ավելի մանիպուլյացիաների խնդիրն է, որ մարդկանց ինձ անեն, որ յուրային սարքեն, իսկ ֆիքսված աշխատավարձի դեպքում դա չեն կարողան, բայց ինչ վերաբերում է նրան, որ պետական ծառայողին պետքա բարձր վճարվի, այդպես է բոլոր երկրներում, կամ ցածր աշխատավարձ են ստանում ու կոռուպցիա կա, կամ բարձր աշխատավարձ են ստանում ու կոռուպցիա չկա, կամ վերանում է, այո, այդպես է աշխատում համակարգը։ Հարկային ու մաքսային օրենքների բարեփոխում էլի ԵԱՏՄ-ից, սա իմ ցավոտ կետերից մեկն է, որպես գործարան եմ ասում, նոր օրինակը բերեցի, հա, այո, ԵԱՏՄ-ի, որտեղ ԵԱՏՄ-ի օրենքները ինքը կոռուպցիոն ռիսկերով լի օրենքներ են, այն հնուց եկած, այդ կոդ հանելա եւ այլն, մաքսային մարմինների հետ շփվելը, մարդկային գործոնը մի շատ է, մարդկային որ այդ որոշող մարմինները, որտեղ մարդիկ են որոշում դու ոնց պետք է լինես, դե հիմա մենք կարող ենք որոշել ԵԱՏՄ-ից դուրս գալ, պարոն Բալբարյան, ինչու՞ չէ, դա դա պետական քաղաքականությունն է, դա հիմա ազգային ժողովը դուրս է, Ռուսաստանի ղեկավարը մեզանից կնեղանա, դե թողնեղանա, ի՞նչ անենք, հիմա մենք էլ կասենք մենք չենք ուզում կորոմպացված երկիր ունենանք, մեր վրա ճնշում կգործադրեն, տեսեք սենց է աշխատում այդ ամեն ինչը, ամեն ինչ պայմանավորվելու վրա, եթե մեկը նենց բարթա, որ դու չես կարում իր հետ պայմանը, ուղղակի հարաբերությունը պետք է կտրես, նախ մի քանի րոպե առաջ ասեցի ինչպես արդեն, ինչպես արևմտյան երկիր դառնալ, անցնել արևմտյան ճամբը, հիմա ռուսը չեմ ասում, Ռուսաստանի ղեկավարը հետ պետք է թշնամանալ, ես այդպեսի առաջարկ չեմ անում, բայց պետք է փոխշահավետ գործարք լինի, առաջարկ, պահանջարկ պետք է լինի, պետք է հասկանալ, ԵԱՏՄ-ի օրենքները մեզ համար ընդունելի են կամ շահայկան են թե ոչ, դուք ասում եք շահայկան չեն, մենք ինքնիշխան ազատ երկիր ենք, մեր դրոշ ունենք, մեր գերբ ունենք, մեր տարածք ունենք, ինչի՞ պետք է ուրիշ երկրի ղեկավարը որոշի մենք ինչ քաղաքականություն բարենք, դա պետք է չլինի, այսինքն այդ երկրի ղեկավարը մեր իշխանությունը այդպես պետք է ընդունի, եթե այդպես չի ընդունում, ընդունում է որպես իր նազիր վեզիր,
Այսինքն մենք երկիր չենք, գաղութ ենք, էլի այդպես է դառնում։ Ուրիշ երկրի ղեկավարը մեր տեղը որոշում, մենք ինչ հարկային ու մաքսային քաղաքականություն արենք։ ԵԱՏՄ օրենքները իրանք կոռուպցիոն ռիսկերով լի ու մարդկային գործոնով պայմանավորված օրենքներ են։ Շատ-շատ, այսինքն մաքսային մարմին մի բան է ներմուծում, մաքսային մարմինը կարա որոշի։ Մենակ մի փաթեթ է ստանում դրսից, ինքը կարա որոշի։ Դա կոմերցիոն բնույթ է կրում, թե չէ, ինքն է որոշում, մեկը նստած որոշում է քո փոխարեն, օրենքի փոխարեն։ Օրենքը այնքան լյուֆտ ունի, որ ինչ մարդկային գործոնը աշխատում է։ Օրենքը դա պետք է չաշխատեն։ Այո, այդ կոդերի մինիմումներ կան, մաքսիմումներ կան, այդ լյուֆտերը բոլորը կոռուպցիայի համար է ստեղծվել։ Նորմալ երկրներում այդպես չի աշխատում։ Կա կոդ, կա տոկոսադրույք այդ կոդի, դու ներմուծում ես, օրինակ ես 10 տարի Էմիրատներում աշխատել եմ, ես մի անգամ եմ մաքսային մարմինը չփոփել 10 տարվա ընթացքում, ընդամենը մի անգամ, այն էլ հիմա չեմ երկար չեմ պատմի ինչերը, չենք հասկացել ուղղակի, այսինքն դոկումենտների այդ խնդիրները չենք հասկացել, մնացածը եղել է էլեկտրոնային, այսինքն էլեկտրոնային լրացրել ենք, ինվոյսները ափլոդ ենք արել, կոդերը դրել ենք, էլեկտրոնային հայտարարագիրը տվել ենք, մեր ապրանքը գնացել վերցնենք, մենք մաքսային մարմինները չենք շփվել։ Մեր դեպքում անընդհատ շփվում ենք եւ այդ կոռուպցիոն ռիսկերը կան, սոցիալները։ Նախ օրենքը պետք է փոխվի, երկրորդը պետք է էլի ավտոմատացվի, ինչպես ողջ կառավարությունը, սա էլ պետք է, այսինքն էլեկտրոնային դառնա այդ ամենը։ Մարդկային գործոնը վերանա։ Մարդկային գործոնը պետք է վերանա։ Front desk-ը պետք է լինեն ընդհանուր սպասարկման կենտրոններ, որտեղ եթե դու ինչ-որ տեխնիկական հարցեր ունես կամ խնդիրներ ունես, սպասարկես, մեկ էլ բարդ բաները, այսինքն բարդ քեյսերը, երբ որ չգիտեմ, այնտեղ խաբերություն կա կամ մեծ ինչ-որ կրիմինալ կա, այ դրանք վերահսկվի։ Մնացածը ժողովուրդը պետք է ինքը էլեկտրոնային լրացնի։ Ես համոզված եմ, որ հին աշխատակիցների պարագայում դա հնարավոր չի լինելու անելու, ինչի համար, որովհետև կոռուպցիան ինքը գողություն է իրականում, այսինքն մեկից դու պետությունից ես գողանում, լավ, ասենց ասեմ, այդ մարդը, որ պետքա տաներ հարկ մուծեր, կեսը դնում ես գրպանը, հարկներ չի մուծում, պետությունից գողություն ես անում։ Մարդիկ հիմա չեմ, այսինքն այդ մեխանիզմները մնացել են եւ այսօր էլ գործում են։ Հա, եթե մեկը մի անգամ գողանում է, դա կարմիր գիծ է մարդը, որ անցնում է։ Մի անգամ գողացավ, դա կարմիր գիծ է, ինքը անցել է, հետո այդ հեշտ փողի համնել զգացել է։ Դու այդ մարդուն ոչ մի ձեր չես կարող արդեն էլի սուրբ սարքես։ Չի կարա ինքը ճիշտ։ Ինքը անընդհատ ձգտելու է գողանա, որտեղ ինքը սովոր է դրան արդեն։ Հասկանալի է։ Մոնոպոլիաների վերացում եւ էներգետիկ անվտանգություն։ Ունենք մոնոպոլիաներ, թե։ Ունենք մոնոպոլիաներ, էներգետիկան հենց մոնոպոլիա է մեր մոտ։ Գազը, հոսանքը մոնոպոլացված է ռուսական ընկերությունների կողմից։ Դա բացի նրանից, որ մեր տարիֆները շատ բարձր է, դրա պատճառով նաև մենք էներգետիկ անվտանգություն չունենք, այսինքն կախված է ուրիշ երկրից մեր էներգետիկ անվտանգությունը։ Ատոմակայանը մեզնով չի աշխատում, ցանցերը մերը չեն, ռեսուրսները էլի մերը չեն, գազը, բանը, գազը, նավթը։ Հիմա ինչ պետք է արվի։ Հիմա աշխարհում տրենդ է, որ անցնում են վերականգնվող էներգիայի մարդիկ, արևային էներգիայի, դա կլինի արևային, քամու, գեոթերմալ, մի քանի եղանակներ այսօր կան, որ ապահովում են, այսինքն ինչ որ չափով գոնե ապահովում են երկրի էներգետիկ անվտանգությունը։ Հիմա 2000-ականներին ի՞նչ տեղի ունեցավ, օրինակ գազը, երբ որ եկավ, չէ՞, գազը նորից բերեցին, ի՞նչ արեցին, առաջ սենց ընդհանուր թաղամասի համար մի հատ բան էր գործում, կայանք էր գործում, որը ջերմացնում էր, չէ՞, բոլոր այդ մոտակա շենքերը, ինչ դարավ, այդ փոքրիկ ջերուցիչները հայտնվեցին, որը ամեն մարդ սկսեց իր տունը ինքը առանձին ջերմացնել։ Նույնը կարելի է նույն էլեկտրականության համար անել, այսինքն կարելի է կառուցել կայանքներ ամեն, իմիջիալոցն էս ծրագիր ունեցել ենք, ուղղակի դե քանի որ մոնոպոլիա է, մենք չկարողացանք այդ ծրագիրը ստեղ իրականացնել, Աբու Դաբիի հետ էինք ուզում իրականացնենք, հա, բայց մեկը մյուսին ինչքանով է խանգարում, այս դեպքում մենք բոլորովին այլ վերականգնող էներգետիկայի հետ գործում ենք։ Հա, տեսեք, սա էլ է ոլորտ, որը լիցենզավորվում է, այսին լիցենզիա ամեն մեկին չեն տալի, ինչ-որ հատկացումներ են անում, քանի մեգավատ պետք է լինի դա, թե չէ։ Հասկանալի է։ Այսինքն ինքը ազատ ոլորտ չի, դա պետք է ազատականացնել այդ ոլորտը, այսինքն
վերականգնվող էներգիայի ոլորտը պետք է ազատականացվի։ Այդ դեպքում կհայտնվեն ընկերություններ, ես ինքս կաշխատեմ այդ ուղղությամբ, որ հայտնվեն, որոնք լոկալ կարող են ապահովել կոնկրետ թաղամասերը, լոկալ էներգիայով կարող են ապահովել։ Այսինքն կարելի չի լինի այդ մեծ ցանցերի հեծից օգտվելու, հասկանալի է։ Ու դա բացի անվտանգությունից նաև տարիֆները քիչացնի, որովհետև արդեն մրցակցություն կլինի, ու տարիֆները քիչն են, մարդիկ արդեն տրանսպորտ երկաթգից ավիացիա։ Նույնն է, այսինքն իրանք այն ոլորտներն են, հա, որ նույն գծով պետք է գնալ։ Հա, կառավարվում են մի կենտրոնից, արգելքները կան, պետք է ազատականացում լինի նույն տրանսպորտի։ Մենք ունենք երկաթգից, օրինակ երկրի ներսում դա ոչ մի ձև չի ստացում կապել իրանական երկաթուղին, բայց ծրագիրը կար, օրինակ իհամն ինչու։ Մենք տրանսպորտը ընդհանրապես մի հատ սա առանձին թեմա կարող ենք սարքել, մենք կարող ենք նենցան Հյուսիս հարավից անընդհատ խոսեցին, բայց ոչ մի իրական գործ չարվեց։ Շատ էժան կարելի է մեր հարավինը երկաթգիծը կապել Իրանի երկաթգծին ու Վրաստանի երկաթգծին ու Բանդար Աբաս պորտից մեր երկրով միջև Փոթի պորտ կարող ենք երկաթգծի մասնակից դառնալ, այսինքն ծրագրի, որը շատ ավելի էժան կնստի, քան ստե ճանապարհային շինարարությունը եւ այլն։ Դե Փնտկաստանը հետաքրքրություն է դրսևորում մեր երկրի, միգուցե ինչ որ բան արվում է այս ուղությամբ։ Ինչ որ բաներ քննարկվեցին, բայց տեսակ որ էլի ինչ որ սայլը տեղի չի շարժում, քանի որ այստեղ գեոքաղաքական խնդիրներ են, էլի ոչ թե լոկալ խնդիրներն են, որ սայլը տեղի չի շարժում, այլ գեոքաղաքական խնդիրն է, որ թույլ չի տրվում նույն իրանական գազից օգտվել, նույն իրանական տրանսպորտային ցանցից օգտվել, վրացականից օգտվել, այսինքն կտրել են մեր երկիրը վերևից ներքևից կտրած, ասում են այս գազը պետք է շնչեք, այս հոսանքը պետք է օգտագործեք, այդ է մեր երկրում այսօր, այսինքն մենք ազատ չենք, էլի մենք չենք որոշում ինչ անենք։ Տրանսպորտը շատ լուրջ խնդիր է, այսօրվա իշխանավորը ոմանց հետ նույնիսկ այն սկզբի ժամանակներ զրույցներ ունեցել են, ոնց կարելի է այնց անել, որ նույնիսկ ճանապարհային տրանսպորտը, օրինակ Իրանից երկու անգամ էժանան է դեպի մեր երկիր, որովհետև դա էլ է մոնոպոլիա այսօր, այսինքն, բայց դա իրանական մոնոպոլիա է։ Օրինակ թուրքական ու ադրբեջանական բաները, բեռնատարները մտնում են ու միջև Բանդար Աբաս պորտ կարող են գնան ու ապրանք բերեն, բայց մեր բեռնատարները միջև այսօր չեն մտնում Իրան, այսինքն, բայց դուք առաջարկ ներկայացրել եք, հնարավոր է անել։ Հա, առաջարկ եղել է, բայց էլի ոնց որ չծնված ցածկել է, էլի այդ առաջարկը խեղդվել է, էլի այսինքն չի հասնում տեղ, էլի ոչ մի բան, ինչ որ գեոքաղաքական խնդիրների հետ է կապված բանը, այդ ոնց ասեմ, արգելանքը միանգամից ասում եմ, ռուսը չի թողի ու վերջ, ասես ռուսը չի թողի։ Այսինքն ես չի իրականում։ Բայց Պապապյան, ինչի համար է այդ դեպքում ձեր ծրագիրը, եթե կյանքի չի կոչվելու։ Պետքա լոբի անենք, էլի, պետքա լոբի անենք։ Ծրագրերը լուսաբանում ենք, որ կա քայլերի հաջորդականություն։ Պետքա լոբի անենք, պետքա մարդիկ իմանան դրա մասին ու ժող, տեսեք, ասես ասեմ, ինքը ժողովրդական ուժը ոչ մի դերտերություն չի կարա դրա դեմ առնել։ Այսինքն ժողովրդը եթե ինքնակազմակերպվի ու ինչ-որ բան պահանջի, դու չես կարա 2.5 միլիոն մարդու խեղտես, ինչ գերտերություն ուզում ես եղի, բայց մարդիկ, որ չգիտեն, խեղճացած են, մեջները կոտրված, արդեն ասում են, այ ով էլ գա, նույն բանն ա լինելու, հա, իսկ երբ ճանապարհները ցույց ես տալիս, եւ բայց որ մարդիկ իմանան, որ երկեր կա, բան կա, այսինքն մարդիկ էլ իրանք է ոգևոր, իրանք է կուզեն, ու ուժը որ սկսեց աշխատել, էլ եմ ասում, ես ոչ մի ամբիցիաներ չունեմ, իշխանության չեմ ձգտում, ես ուղղակի իդեաներ եմ տալի, ով նրանք ովքեր որ իշխանության են ձգտում, հաշվի առնեմ, որ այս տարբերակներ ունենք, թե արտաքին քաղաքականության մեջ, թե ներքին քաղաքականության մեջ, միգուցե ինչ-որ բան փոխվի իրանց մեջ։ Եկանք անվտանգային հարցերին, բանակի բարեփոխում, այսօր բարեփոխման ծրագիր է դրված կարծես թե սեղանին, ինչ են անում այսօրվա իշխանությունները եւ ինչ առաջարկ ունեք դուք։ Դե ես ինչքանով որ տեսնում եմ, ոչ մի բարեփոխում էլ չկա այսօր, բանակը ուղղակի լուծարվում է, ես ինչ որ տեսնում եմ։ Դե պրոֆեսիոնալ բանակ են կառուցում։ Դե այդպես չի լինում պրոֆեսիոնալ բանակը, հիմա 5-րդ սերնդի պատերազմներ են արդեն գնում, պետք է նախ հասկանալ ինչա նշանակում 5-րդ սերնդի պատերազմներ։ Ես ինքս ռազմական էքսպերտ չեմ, բայց ինչքանով որ կարծացել եմ ու գիտեմ, նախ ավիացիան ու ահակաութային պաշտպանությունը ու հրթիռները պետք է ժամանակակից լինեն։
ինքը պատերազմները ու բանակը ընդհանրապես բանակները այսօր ինքը պատերազմը ծախսա վերջը։ Ծախսա լոգիստիկայա, supply chain-ը, դա բաները, ոնց ասեմ, ամեն մեկը մի առանձին գիտություն է, էլի։ Եվ լուրջ գիտելիքներ է պահանջվում այդտեղ։ Ու մենք բանակը մենակ բանով չի էլի, մեր տղերքի քաջությունով չի տվի։ Մենակ քաջությունով այսօր պատերազմը չեն հաղթում, էլի։ Դու չես կարա կալաշնիկովով դրոնների դեմ պատերազմ տանես, չի ստացվի, ինչ ուզում ես արա։ Քաջությամբ նահատակվեց։ Հա, քաջությամբ, այո, այո։ Ու հա։ Եվ ուրեմն ինչ է պետք անել։ Ու պերսպեկտիվաները շատ ավելի վատ են իմիջալով, ձեզ ասեմ, մնացած ցցել ենք նահատակվելու, եթե սա շարունակվեց։ Այսինքն այսօր խնդիրը նրա մեջ է, որ մենք պետք է վերակազմակերպենք բանակը առաջին հերթին 5-րդ սերնդին պատերազմի պատրաստելու համար։ Սովետական այդ ցավոք գեներալներին բոլորին պետք է քշել բանակից։ Բոլորին անխտիր։ Որտեղ դրան կոռումպացված անգրագետ այսօր տեսեք նույնիսկ այդ քննարկումը գնում է, չէ՞, Տոնիկին ով էր մեղադրել, չեմ հիշում, որ բանը իհարկե պրոֆեսիոնալ չէ, Անդրանիկն էր մեղադրել, Անդրանիկ Քոչարյանն է, Օնիկ Գասպարյանին մեղադրել, որ պրոֆեսիոնալ չեն եղել դրա համար։ Ես Անդրանիկը աշկից լույսը չի, ինքնին մի պրոֆեսիոնալ էլ ինքը չի։ Բայց իրոք Օնիկը պրոֆեսիոնալ չէ, այսինքն դե պրոֆեսիոնալներ չեն նստած։ Մենք թուրքական բանակի դեմ, այսինքն պրոֆեսիոնալ ՆԱՏՕ-ական պատրաստված գեներալների դեմ հանել ենք անգրագետ Օնիկներին ու մնացածին, որոնք բացարձակ, այսինքն իրենք ինչ։ Բայց ով ում է մեղադրում, պարոն Բարբապյան, եկեք տեսնենք, էլի, այսինքն ով է Օնիկ Գասպարյանը, ձեր քաղաքական թիմից չէր, ձեր նշանակածը չէ։ Ես ոչ մի քաղաքական, ինչ են քննադատում եւ ով է քննադատողը, հա։ Հա, հա, դա տեսեք, ես ինքս քաղաքական մարդ չեմ, չեմ ուզում խորանամ ով ում քաղաքական թիմից էր կամ ինչ էր անում, իրանք նշանակելն են, իրանք բողոքելն են, այսինքն, բայց իրականում ընտրությունը այդքան մեծ էլ չի, էլի, այսինքն այսօր մենք ունենք այդ բարձրագույն բանը գեներալիցետ է, այսինքն հիմնականում անգրագետ մարդիկ են, սովետական կրթություն ստացած, որը այդ 70-ական մաքսիմում 80-ական թվականների պատերազմներին կամ ասենք ռազմական բանին են, գիտելիքներն են տիրապետում, բայց դրանից հետո 40 տարի արդեն անցել է, 5-րդ սերնդի պատերազմները արդեն փորձարկվել են, Իրաքում են փորձարկվել, Աղբաստանում են փորձարկվել, լրիվ ուրիշ համակարգ է աշխատում, իսկ սրանք ինչ են արել, կոռուպցիայով են զբաղվել 30 տարի, ուրիշ ոչ մի բան չեն արել, այսինքն այդ համակարգը ընդհանրապես, այս համակարգը մենք որ ունենք, այս ծանր հին համակարգը ինքը աշխատող չի, ինչ են անում հիմնականում, ուժեղացնում են ավիացիան, ուժեղացնում են հակաօդային պաշտպանությունը, հրթիռներն են ուժեղացնում, մոբիլ ջոկատներն են ուժեղացնում, սպեսնազները ինչ են անում, օդով գրավում են, հետո արտիլերիան են մցնում, արտիլերիով են բանանում, մաքրում տեղանքը, արտիլերիան նույն հրթիռներն են օգտագործում, հետո մտնում են մոբիլ ջոկատները, որը այդ ինչ որ մնացել է այդ արտիլերիայից, հետո սրբում են, նոր ծանր տեխնիկան ու պեխոտը մտնում է։ Հիմա մենք պատերազմի ժամանակ բոլորին ասում էին կալաշնիկովները վերցրեք, գնացեք սահման։ Այսինքն բոլորը իրենց համար պեխոտա էին, ինժիները պեխոտա էր, ռադիոէլեկտրոնշիկը պեխոտա էր, տես չի աշխատում համակարգը, այսինքն դու չես կարա կալաշնիկովը վերցնես ու որպես պեխոտա գնաս առաջ ու հաղթես պատերազմ, այսօր տես չի աշխատում դա։ Եվ ուրեմն ինչ պետք է անել։ Այսինքն այդ ազգ բանակ կոնցեպտը, որը շատերն են խոսում դրա մասին, նաև այն թիմը, քաղաքական թիմը, որին ես եմ սատարում, ազգ բանակ, այսինքն նույն բիզնեսի նման ոնց ամեն մեկը իր տեղը պետք է իմանա, եկավ կռվի վախտ, ամեն մեկը իր մասնագիտությունը պետք է ունենա այդ պատերազմին, ինչ պետք է անի, դուք, ես, իմ եղբայրը, իմ մայրը, ամեն մեկը իր դերը պետք է ունենա այդ պատերազմին, այսինքն երկրորդ մասնագիտություն կլինի կամ քո մասնագիտությունը ինչ-որ բան լինի, որ դու մաքսիմալ օգուտ տաս քո բանակին։ Ես օրինակ համար նախ պետք է համակարգը փոխել։ 127 կիլոգրամ եմ, ես ոչ մի ձև լավ պեխոտա չեմ կարող լինեմ, ես ինչ եմ բեռ եմ դառնալու ցանկացած ջոկատի համար, հասկանում եք, 44 տարեկանում 127 կիլոյով պեխոտա չի լինի մարդ, էլի։ Պետք է հասկանալ ձեզ որտեղ օգտագործել, հա։ Այո, ազգ բանակ կոնցեպտը հենց այնպես պետք է աշխատի, որ ամեն մարդ իր մաքսիմումը կարողանա տա պատերազմի ժամանակ իր երկրին։
Լավ, մենք առողջապահական ոլորտի բարեփոխումներից խոսենք, ինչ ունենք ներկայում, նայեք, այստեղ հեծանիվ պետք չի, ապահովագրություն, մոնոպոլիաների վերացում, նոր խաղացողների մտքի դյուրացում, այն ինչ որ չի, հեծանիվ պետք չի հնարել, ինչ մենք գիտենք այսօր ում են պատկանում հիմնական բժշկական հիմնարկները, նույնիսկ իշխանականներն են ինտենոր, էլի մոնոպոլիա իրար մեջ պայմանավորվածություններ են, տարիֆների եւ այլն եւ այլն, այսինքն մաֆիա է աշխատում, որը պետք է վերացվի, ոնց է վերացում այդ մաֆիան, նոր խաղացողներ է թողում շուկա, նոր խաղացողներ կան, օրինակ LM ասում, Արադարձին, օրինակ լավ պրոյեկտեր բերել Էմիրացիների հետ, դրսից խաղացողներ են գալիս, այն միջայլ լավ մակարդ, Էմիրատներում հիվանդանոցները 5 աստղանի հյուրանոցների են նման, ես ինքս առնչվել եմ ու ես լավ եմ ճանաչում այդ համակարգը, աշխատում են իդեալական մասնագետները ԱՄՆ-ից, Անգլիայից, Գերմանիայից, թանկ է ճիշտ է, բայց ինչ համակարգ է աշխատում, աշխատում է բանը, այսինքն այդ հայերեն բառը մոռացա, ինշուրենսի համակարգը, էլ այսինքն ապահովագրության համակարգը, հեծանիվ հնարավոր չէ ամբողջ արևմուտքը այսօր ժշկությունը դրա վրա այն ապահովագրության, դու ապահովագրում ես քո առողջությունը ու սպասարկում ենք ես ապահովագրական ընկերությունները քո տեղը փակվում են այդ գումարը, դե հիմա տարիներով դրա մասին խոսում են, դե խոսում են, բայց բան չեն արել, բայց այդ գործ պետք է արվի, խոսալը բոլորը խոսում են, բայց այն փաստաթուղթը, այն ծրագիրը, որ ունեն բժշկական ապահովագրության արդյոք դա ճիշտ մեխանիզմներ են ընդեղ ներդրված վաղը արդարացնելու համար, ես գիտեմ այդ ծրագրի մեջ ինչ կա, բայց մենք կարող ենք ասենք ուսումնասիրել, ես ինքս բժշկական բիզնեսի մասնագետ չեմ, բայց էլ եմ ասում կա Արադարձին, որը բժշկական բիզնեսի աշխարհի լավագույն մասնագետներից է, իմջալոց ես բիզնեսի մեջ եմ այդպես, ես ինչ որ չգիտեմ, ես չեմ անում, ես հրավիրում եմ մասնագետի, գումար եմ վճարում, իրենք անում են, նույն կերպ ես ուղղակի ասում ինչ է պետք, օրինակ մենք գտնում ենք ինչ է պետք մեզ, չէ, սա է պետք, օրինակ պետք է որ ճիշտ համակարգը աշխատի բժշկական բիզնեսի ոլորտում, ապահովագրությունը աշխատի, որակը բարձրանա, կա մասնագետ, որը կարա է տանի, բերում ենք մասնագետի, մասնագետը անում, բայց ասած նայ որ հեծանիվ պետք չի հնարել, կա համակարգ, որը որ իդեալական աշխատում է արևմուտքում բժշկությունը, բարձր մակարդը կա, ոչ մեկ էլ առանց բուժման չի մնում այնտեղ, այսինքն չկա տենց բան, Գերմանիայի համակարգն է շատ իդեալական համակարգ, որ կարելի է օգտագործել, իհարկե հիմա մեզ կհակադարձեն հիմնականում նրանք, ովքեր պաշտոնաբարում են այսօր, ասելով որ կան մասնագետները, իրենց տեղերում նստած աշխատում են, ինչի մասին եք խոսում, բայց էլի մասնագիտական կողմնորոշման անդրադառնալով առաջին հերթին հիմքերի հիմքը կրթությունն է, հա, ինչ կրթություն ենք մենք այսօր տալիս մեր երեխաներին, ապագա սերնդին վերափոխելու Հայաստանը, Արցախը, երկիրը ոտքի կանգնեցնելու համար, կրթական համակարգում կոնկրետ ինչ առաջարկներ ունեք, տեսեք սա էլի կարևորագույն ոլորտներից է մեր երկրի, որ բացարձակ կատաստրոֆիկ վիճակում է գտնվում այսօր, ու այսօր չի սկսել դա տենց լինել, արդեն տարիներ շարունակ է, մասնագետների պակաս կա, կրթության որակի խնդիր կա, հիմա ինչ էինք ընդհանրապես մտածում, թեթև ծրագիրը ոնց որ նախագծեցինք, փորձում ենք ինչ-որ մի բան անել այս ոլորտում, այս COVID-ն էլ որ եկավ, այս հեռավար ուսուցման գործիքները բավականին զարգացան, ինչ մտածեցինք անենք, դեռ միջև COVID-ն էինք մտածում դրա մասին սիստեմ սարքել, կարելի է ընդհանուր կենտրոնացված սիստեմ սարքել, որ նույն որակի կրթությունը ով ստանում է Երևանի դպրոցի երեխան, ստանա հեռավոր սահմանամերձ գյուղի երեխան, անկախ նրանից մասնագետ գոյություն ունի թե չէ, դա կարելի անել հեռավար, այսօր շատ հեշտ լինում է, այսօր օրինակ Չինան եմ սովորում այսօր հեռավար այդպես, Պեկինի, բայց շատ առարկաներ կան այսօր արդեն ներմուծված, Պեկինի համալսարանի, չգիտեմ որակապես հաջողվում է հեռավար կարգով այդ կրթության որակը ապահովել, թե չէ, բայց այսօր բիզնեսներ կան, երկու փոքր բիզնես կա, ես ճանաչում եմ այդ բիզնեսները որոշ չափով, ասենք ուսումնասիրել եմ, բայց ընդհանուր պետական համակարգ եթե աշխատի, գումարած ավտոմատացվի, այսինքն այնտեղ կարելի է օրինակ ինչ անել, հարցեր են տալի երեխեքը, չէ, բոտեր աշխատեն, մի դասատուն օրինակ եթե 40,000 երեխու միանգամից դաս է տալիս, եթե հարցեր են առաջանում, չէ, որ ինտերակտիվ լինի այդ ամեն ինչը, բոտերն են աշխատում, օրինակ երեխեն հարցը տալիս է, երեխեքի հիմնական 99% նույն հարցերն են տալ, այսինքն հարց ու պատասխանի մեխանիզմ կարելի է մշակել, որ բոտերը պատասխանեն երեխեքին, արդեն բոտերը աշխատեն երեխեքի հետ, որոշակի գործ արել ենք, բայց
Էլի ներդրումներ են պետք, էլի մոտ հաշվեցինք, տես մոտ մի 20 միլիոնի ներդրում է պետք դրա համար, ոնց որ այս պայն, ես հիմա էլի որ չմարանանք ժամանակը շատ չգնա, եթե առիթ կլինի, կարող եմ մյուս անգամ այդ ծրագիրը բերել ներկայացնել, ինչ են կարել, կարելի այդ ամենը ավտոմատացնել, դասատուներին, ուսուցիչներին վերապատրաստել, իդեալականներին թողել, մնացածին ուղարկել ուրիշ աշխատանքի. Եկեք պեչի հարս, մեկի հարսը, մյուսի տեյքոր կնիկը, տենց կան անպայման դա ուսուցիչ դառնամ, դա տենց չի աշխատում։ Կարելի է դրսից մասնագետներին հրավիրել, այսօր գիտենք աշխարհում կան իդեալական, օրինակ Ֆինլանդիայի օրինակը կա, որպես իդեալական կրթություն, կարելի է իրենց մասնագետներին բերել, նիս կառուցելու համար։ Այսինքն մասնագետներին վարձում ես, բերում ես ու այդ քո հեռավար համակարգը իրենց միջոցով սկսում ես կառուցել։ Շնորհակալ եմ, պարոն Բալբաբյան, հիմնական կոնցեպտը սա է, հարգելի լսարան, հեռուստադիտողներ, ինչպես 100 օրում վերափոխել Հայաստանը, ծրագիրը ներկայացված է, մենք անդրադարձանք բոլոր ոլորտներին ու համակարգային առանցքային կետերին, թե ինչը պետք է փոխել, որպեսզի մենք ունենանք առաջընթաց, որպեսզի Հայաստանը այս փոսից դուրս գա եւ ոչ թե տեղային կետային լուծումներ լինեն, այլ ամբողջական, ինչը հնարավորություն կտա ապահովել երկրին զարգացում ու առաջընթաց։ Ես հիշեցնեմ, մենք զրուցում էինք գործարար Վահե Բալբաբյանի հետ, հետևեք մեզ, կհանդիպենք։